առաջին պատերազմի տարիներին, հենց նրանց սկսեցին տրապ կրակել ու սկսվեց կռիվը։ Շիկահողցի Անդրանիկ Մարկարյանը չի հասկանում խաղաղության հայտարարությունից հետո դեպի իր գյուղ բերող ճանապարհին ինչու են զենքով կանգնել հայը, ռուսն ու ադրբեջանցին, անկանոն գրակոցների ձայներ պարբերաբար է լսում։ Երկար այդպիսի գործողությունների արդյունքը պատերազմն է լինելու։ Գորիս Կապան Մայրուղու վրա նաև Սյունիքի միջամայնքային ճանապարհներին կարելի է տեսնել զենքով զբոսնող ադրբեջանցիների։ Կապանից դեպի Ճակատեն, Շիկահող, հայկական գյուղերն իր արկապող ճամփին բարի գալուստ Ադրբեջան ցուցանակն է, որ երկու օր առաջ փակվեց սև ներկով, հետո ադրբեջանցիները նորը տեղադրեցին։ Այն, որ այս ամենը սահմանին ապրող խաղաղ բնակիչների իրավունքի ոտնահարում է, արձանագրել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը։ Կապանի քաղաքապետ Գևորգ Փարսյանը շեշտում է, առայժմ լուրջ բախումներ չեն եղել, բայց ռիսկ միշտ կա։ Ադրբեջանցի սահմանապահները զինված ճանապարհ դուրս գալու իրավունք չունեն։ Պետք է վիզուալ դիտարկման հեռավորության վրա լինի ճանապարհից։ Կապանի 37 գյուղերից 16-ը այժմ սահմանամերձ են։ Քաղաքապետը սահմանին նոր ճշգրտումներից հետո տպագրված քարտեզ ունի, ասում է վերադարձել են խորհրդային սահմաններին, բայց Կուբաթլուն ու Զանգելանը հանձնելով կորավ անվտանգության գոտին ու գյուղատնտեսությամբ զբաղվելու հնարավորությունը։ Մենք կորցրել ենք մեծ հնարավորություններ, որ օգտագործում է Սյունիքը եւ Սյունիքի բնակչությունը։ Կապան Ճակատեն ճանապարհի 4 կիլոմետրանոց հատվածն անցել է Ադրբեջանին։ Քաղաքապետը չի կարծում, որ հայկական երկու գյուղերն իր արկապող ճանապարհը Ադրբեջանի տարածքով է անցել։ 30-ականների, 40-ականների ու 80-ականների քարտեզները տարբեր պատկեր են ցույց տալիս։ Շիկահողցիներն այստեղով են իրենց գյուղ հասնում։ Վախ կա, ասում է համայնքապետը։ Փորձում ենք հնարավորինս գնալուց միասին ենք գնում գյուղից։ Եթե երեկոյան ժամային ձգտում ենք չերթևեկել։ Շիկահողցի Սամվել Աղաբեկյանն ամեն օր գնում գալիս է այդ ճանապարով, թղթեր է հավաքում, որ մարտական զենք ունենա։ Ես ամեն օր համարյա գնում եմ քաղաք գալիս, երեխեքս ընդեղ են։ Հիմա իմ անվտանգությունը ով է երաշխավոր, որ ես առանց զենք ստեղից ղափան գնամ։ Դրա համար ստիպված գնում եմ, մի հատ մարտական զենք վերցնեմ ինքնապաշտպանության համար։ Շիկահողն էլ այժմ սահմանամերձ է, բաժանարար գիծը դեռ հստակ չէ, բայց տեղեր կան, այն ընդամենը մի քանի քայլ է Զանգելանի շրջանից։ Հողը ամիջապես չի անցել թշնամուն, այդպիսի կորուստ չունենք, բայց որ ամիջապես գտնվում է թշնամու սահմանի, այսպես ասած, ներքո, սահմանագծի ամիջապես սահմանակից 52 հեկտար հողատարածք ունենք, որից 16 հեկտարը արոտավայր է, իսկ մնացածը վարելահող։ Վարելահողը մշակվել է, ցորեն կացանած, չգիտեն ինչպես են հնձելու։ Անասուններն արոտավայր չունեն, բանտված են գյուղում։ Վերջին տարիներին Շիկահողում ծրագրեր է իրականացրել Գերմանական զարգացման բանկը, եվրոպատուհաններ են տեղադրվել, արևային տաքացուցիչներ, գյուղը զբոսաշրջիկների համար գրավիչ վայր դարձնելու համար։ Տարեկան մինչև 2000 տուրիստ էր գալիս Շիկահողի արգելավայրի բնության հուշարձաններով, տարածքի եկեղեցի խաչքարերով հիանալու ու բեզոարյան այծերի շարժին հատուկ դիտակետից հետևելու համար։ Այս ամենը աշխուժացնում էր գյուղը։ Գյուղում ունենք տներ, որոնք օգտագործվում էին որպես հյուրատներ, մարդկանց համար նաև եկամուտի աղբյուրեր։ Գյուղացիները որոշակի կարողանում էին վաճառել վերք ու բարիք այդ նույն զբոսաշրջիկներին, բայց այսօրվա պայմաններում շատ անորոշ է, չեմ կարող ասել կշարունակվի դա, թե ոչ, կայցելեն էլի, թե ոչ։ Շիկահողում այժմ ընդամենը 56 ընտանիք է ապրում։ Խորհրդային միությունն այստեղ 250 տեղանոց դպրոցեր կառուցել, հեռանկարային գյուղեր։ Հիմա դպրոցում Շիկահողցի 6 երեխա է սովորում։ Եթե ամուսնություն չկա, ծնունդ չկա, հեռանկարը որն է, ապագա չկա ստեղ։ Գյուղսովետի նախկին նախագահի կյանքի ջահել օրերը համընկնում են Շիկահողի ջահել օրերի հետ։ Ղափանի արտադրություններն այստեղ մասնաճյուղեր ունեին, գյուղը ծաղկում էր, գնալով մարդիկ քչացան, հիմա էլ դեպի իրենց բերող ճամփան տեղ-տեղ ադրբեջանցիներինն է։ Հույս ունենք, որ լավ կապրենք, հույս ունենք, որ անվտանգ կապրենք։ Ցավալիորեն, այսօր ախր սենց մի խոսք ասում, հույս կա, ուտելու սլավա։
Ուրեմն մեզ այդ հույսից էլ են կտրել։ Նա կառավարության առաջարկներ ունի, նախ գյուղում պիտի ոռոգման ջուր անցկացնել, հետո անասուններին գոմերում պահելու ու կերակրելու հնարավորություն ստեղծել։ Անվտանգության հարցը լուծված կհամարի, եթե հարևանությամբ ոչ թե զինված ադրբեջանցի տեսնի, այլ խաղաղ բնակիչների։ Եթե խաղաղություն եք ուզում, եթե ուզում եք խաղաղ ապրել իրար կողքի, գերիներն էլ վերադարձնենք, այդ զենքերն էլ ստեղից վերադարձնենք, նստենք մեր ու Վրաստանի արանքում զենքով կանգնած մարդ կա, չէ։